մենք ավելի շատ բարձաբանումներ ենք տվել, թե ինչի է հրապարակվել տվյալ հատվածը, որովհետև մնացած հատվածներում Հայաստանի եւ Արցախի անվտանգությանը վերաբերող հարցեր կան, որոնք կարծում ենք, որ հրապարակելը նպատակահարմար չի։ Մեզ նաեւ զարմացրել է, որ Հոնի Գասպանը, լինելով զինված ուժերի շտաբի պետ, նախկինում նման պահանջ է ներկայացրել, իդեպ նաեւ պարզաբանել ենք ավելի, թե ինչու ենք միայն այդ հատվածները ներկայացնել։ Իդեպ ես ուզում եմ ընդհանրապես խորհուրդ տալ, եթե ինչ-որ մեկը կարդում է մեր պարզաբանումը, ապա անպայման կարդա նաև Օնի Գասպանի նոյեմբերի 17-ի հայտարարությունը, որտեղ այդ ամբողջականության մեջ ամեն ինչ պարզ է դառնում, և նույնիսկ այդ փոքր ծավալը, մոտավոր 3 նախադասությունը բավարար է, որպեսզի ամբողջությամբ լույս սփռի և հերքի նոյեմբերի 17-ի Օնի Գասպանի հայտարարությունը։ Հարգելի գործընկերներ, անվտանգության ոլորտի բարձրաստիճան պաշտոնյան չի կարող մի զեկույցում 2 իրարամերժ մտքեր արտահայտի, որովհետև եթե զեկույցը հիշում եք, այնտեղ հրապարակված մասում կա, որ ջաբրելի ուղղությամբ որոշակի հաջողություններ ենք ունեցել, թշնամին որևէ առաջընթաց չի ունեցել, որևէ առաջընթաց, սա շատ կարևոր է։ Եթե ասում եմ որևէ առաջընթաց, կարող են անվտանգության խորհրդի մնացած անդամները նույնիսկ հասկանան, որ դիրք չեն գծիջել։ Եվ այս կոնտեքստում, նաև դրանից առաջ, որ օգոստոսին ասել է, զեկուցվել է մեզ, որ թշնամուն ոչ մի քայլ առաջ ջախջախելու ենք, ապա տրամաբանությունը հուշում է, որ զեկույցը ամբողջությամբ այդ տրամաբանության մեջ է, այդ իսկ պատճառով մենք համոզված ենք, որ ամբողջովին պարզաբանված այս թեման։ Իսկ ստել է Օնի Գասպարյան անվտանգության խորհրդի նիստում, որ այդ միակողմանի չի, հերքում է ամբողջովին Օնի Գասպարյանի ասածը, դա էր նպատակը, որ ցույց տանք, որ Օնի Գասպարյանը սեպտեմբերի 30-ին մեզ լրիվ այլ բան է զեկուցում։ Ո՞ն է նպատակը, պարոն Գրիգորյան, ստել է Օնի Գասպարյանը նման տեղեկություն հաղորդելու, որը փաստորեն որ տեղեկություն հաղորդել, որ Ջաբրայելում հաջողություն ունենք որևէ ըստ ձեր մեկնաբանման չեն դիքչել։ Մենք դա չենք քննարկում, մենք քննարկում ենք արդյոք նոյեմբերի 17-ին Օնի Գասպանի հայտարարությունը համապատասխանում է իրականությանը։ Մենք հրապարակել ենք այդ նիստից հատվածներ։ Ես մի հատ հետաքրքիր բան եմ ասեմ։ Օնի Գասպանը իր նոյեմբերի 17-ի հրապարակման մեջ ասել է, որ հունիսի 8-ին շտաբի պետ նշանակվելուց մի քանի օր հետո ես անվտանգության խորհրդին ներկայացրել եմ զեկույց տարածաշրջանում իրավիճակի վերաբերյալ և առաջարկել եմ դիվանագիտական քաղաքական քայլեր ձեռնարկել։ Հունիսի 8-ից հետո առաջին անվտանգության խորհրդի նիստը տեղի է ունեցել հունիսի 19-ին։ Հունիսի 19-ի անվտանգության խորհրդի նիստում Օնի Գասպանը զեկույց չի ունեցել։ Այսինքն, երբ որ ես ասում եմ զեկույցն ու մնացած Օնի Գասպանի նոյեմբերի 17-ի հայտարարությունը և մեր զեկույցների հրապարակումը պետք է միասին կարդալ, սրա համար եմ ասում, Օնի Գասպանը ռազմաքաղաքական տարածաշրջանային իրավիճակի վերաբերյալ առաջին պարզաբանումները կամ զեկույցը ունեցել է օգոստոսի 21-ի, հա, եթե չեմ սխալում, օգոստոսի 21-ի անվտանգության խորհրդի նիստում իր մոտ 10 էջանոց զեկույցում դիվանագիտություն բարձ չկա։ Չեմ կարող պարզաբանել ինչը ասել, չեմ կարող հրապարակել, բայց կարող եմ փաստել, ասել վտանգ ռիսկերը ներկայացել է, որ սեպտեմբերին հնարավոր է ճնամին հարցակցի։ Նման բան չկա։ Իսկ ինչ դիտավորություն եք տեսնում այդ դեպքում, ինչու նման գործելակերպը ոթագրել նա։ Ես կարծում եմ այդ հարցերը դուք պետք է տակ Օնի Գասպանին, ես կարծում եմ նաև ձեզ պետք է հետաքրքրի, որ Օնի Գասպանը պատերազմից հետո կարևոր ներքաղաքական գործընթացների մեջ է ներգրաված եղել, և որևէ անգամ ձեզնից կամ մեզնից որևէ մեկը նրան չի տեսել պարզաբանումներ տալուց։ Մենք տեսել ենք հայտարարություններ,
Մենք տեսել ենք Օնի Գասպարյանի անունից պարզաբանումներ, բայց մենք երբեք Օնի Գասպարյանին չենք տեսել։ Եվ ես առաջարկում եմ դուք այս հարցում նաև զբաղվեք։